Բարև ձեզ, բարեկամներ։ Բաս TV-ն ուրականի պես նորից եթերում է եւ ավոք շարունակում են երկրները ուղիղ կապով Մոսկվայից, քանի որ դեռ չեն վերադարձել Հայաստան, անհամբեր սպասում եմ, իհարկե շատ անելի կա մեր երկրում, իսկապես շատ այսպես խառը իրավիճակ է, եւ պատահական չի, որ այս օրերին մենք աշխատում ենք տաղավար հրավիրել մարդկանց, ովքեր կարող են ինչ-որ տեղ այս փոփանքի խոսք ասել մեր ժողովրդին։ Գիտեք, շատ ինքնատիպ մի անձնավորություն է այսօրվա մեր հյուրը, իսկ նա ռազմաքաղաքական վերլուծաբան Սամվել Բեկթաշյանն է։ Բարև ձեզ, պարոն Բեկթաշյան։ Բարևողջույն, բարով տեսանք, Համլետ ջան։ Շատ կարևոր է իսկապես ձեր գալը մեր տաղավար, եւ պատահական չէ, որ մենք աշխատում ենք ամեն հինգշաբթի ձեզ հետ կապ հաստատել եւ հրավիրել տաղավար, որովհետեւ ինքներդ էլ հասկանում եք, թե ինչ իրավիճակ է մեր երկրում, եւ այն գնալով էլ ավելի է խճճվում, ավելի է բարդանում, գիտեմ, թե ինչ ցավով եք այս ամենը դուք ընդունում, ինչո՞ւ դրական տեղաշարժեր նկատում եք։ Ամենա կարևոր բանը տեղաշարժը ըստ իս այն է, որ խնդրի պահի լրջությունը գնալով խորապես սկսում ենք հասկանալ յուրաքանչյուրս, Համլետ։ Իսկ այդ անչափ կարևոր է միաբանվելու, և երբ որ գիտակցում ես, ինչ արհավիրքի հետ գործ ունես, կանխավ։ Ես կարծում եմ, դա է ամենակարևոր նվաճումը հիմա, որ ունենք ձեռքբերումը։ Պարոն Բեկտաշյան, այսօր խոսելու ենք հայ սրբատար մասունքների մասին, ինչը շատ կարևոր է, և ես կարծում եմ, այս առումով դուք նույնպես քիչ ասելիք չունեք։ Այո, այո։ Ոսկե ինչի մասին է։ Համլետ ջան, շատ դիպուկ հարց է ուտեղին, որովհետև մենք միայն ֆիզիկական կրակոցային, հրանոթային կրակոցն ենք համարում պատերազմ, երբ որ պատերազմ է կյանքի բոլոր ոլորտներում, և հակառակորդը անաստվածը, թշնամին, որը և անտես է, և ինչ-որ տեղ տեսանելի, ամեն ինչ անում է, որ մեր ազգին շնորհված սրբազան մասունքները ոչնչանան։ Մենք սրուցել ենք, որ 1000 տարի է արդեն այբենը խեղելու ուղղությամբ են աշխատել, ու աշխատում հիմա հայոց այբենի այդ սրբազան մասունքները, ոչնչացնելով են ըստ իս զբաղված, և մի քիչ ասեմ հետևյալը, իմ ուշադրությունը հրավիրեց Օշականի եկեղեցում, Մեսրոպ Մաշտոցի եկեղեցում, այնտեղ դրված կար Կիսանդրի պապիկ տատիկ, ամերիկահայ, նվիրել էին Օշականին, բրոնզաձույլ, և այդ Կիսանդրիում զետեղված էր բուն Մեսրոպատար այբուբենը, որից այլտեղ չգտա ես նման պատկերագրեր, իմ հարցին, թե որտեղից են վերցրել պապիկ տատիկը, որ ձուլել են և ուղանվիրել Օշականին, իրենք քահանան տեղակ չէր, և հոգևոր դասը տեղակ չէր, որտեղից ա վերցվել, և այլ և այլ։ Հիմա, այդ Օշականի այբենը ինձ ուղորդեց խորախորքերը, և փառք Աստծո, սկսեցին բացահայտումներ ճանաչել, ես ինչ հրաշք գանձ ու նվեր ունենք, պարգև ունենք մեր ազգին, և վերջերս գնացել էի մի գարնանը Օշական, էլի ընկերներով, դա իսկ Օշականի Մաշտոցի եկեղեցին ամբողջ մարդկության համար սրբատեղի է ըստ իս, որովհետև անց կետ վայր, որտեղ տրվել է Աստծո ամբողջ մտածումները այբենի տեսքով, պարզապես մենք անփույթ ենք տնորինում, անլուրջ ենք վերաբերում այդ ամեն ինչին։ Հիմա ընկերներով գնացինք այցի, ես ուրախ, որ վաղուց չէի հանդիպել այբենին, Կիսանդրիին, գնացի տեսա, Կիսանդրին չկա, Համլետ ջան։
Հանային գործող ասեցի, խնդրեցի, ասի, ուր ա, ինչ ա եղել, թե չգիտեմ, ասեց, կճշտեմ, ձեզ տեղակը պահեմ։ Ու այդպես էլ, որ ծանգեց, ես էլ հնարություն չեմ ունեցել, նորից հետ վերադառնամ, բայց գնալու եմ, ճշտեմ։ Այսինքն, ինչի հետ գործ ունենք։ Անվտանգության ծառայություն չկա, որ հետևի այդ ամենին։ Կարծում եմ, թե լուրջ վնասված է հոգևոր անվտանգության այդ ոլորտը, որովհետև դերևս Վազգեն Վեհապարի ժամանակ առիթ ունեցել եմ իր անձնական թանգարան այցելելու, այնտեղ դրված էին բոլոր շրջագայությունների ժամանակ ստացած պարգևները, նվերները, և մեզ ուղեկցում էր կաթողիկոս Վազգեն Վեհապարի անվտանգության պետը, որը ազգությամբ հրեա էր, Համլետը։ Եվ պատահական չէ, որ Վեհապարի մահանալուց հետո ահռելի արժեքներ կորան փոշիացան մայրաթորից, անգամ քրեական գործ հարուցվեց, հետո բան է, դադարեց աղմուկը ու այդպես էլ չիմացանք ինչ եղավ, ոնց եղավ։ Հիմա համանման, ես համարում եմ համանման նաև սրբապղծություն և մեր սրբարանային արժեքների կորուստ, կհիշեք նա կարծեմ, որ մեծ աղմուկ բարձրացվեց, որ Կրեմլը գեղարդի մասունք տարավ Հայաստանից։ Սուրբ ծայրակալը, Վեհապարի կողմից, ինչի համար, ինչներ պատճառը։ Ըստ ամենայնի մարդիկ Կրեմլյան այդ հիերարխիան կառավարող, կարևորելով սրբարանային այդ մասունքների արժեքները և զորությունը, ես կարծում եմ ուկրաինական պատերազմից առաջ իրենց պետք էր այդ մասունքի հատված իրենց մոտ լինի, եթե իհարկե ամբողջ գեղարդը չեն փոխել, տարել, փոխարեն այլ է դրել։ Դա այսինքն իրենք արժևորելով, ես կարծում եմ, որ այս ամբողջ այդ պատերազմային խնդիրներին նախորդող գործողություն էր դա, որը իհարկե աղմուկ բարձրացվեց հոգևոր դասի կողմից, մտավորականության կողմից, էլի այդպես էլ լրացվեց այդ հարցը։ Այսինքն, այս տրամաբանությամբ, երբ որ նայում ես, քանի դեռ հրեան Հուդայի սերունդը ըստից չի մեղքերի թողություն չի քավել, որ ըստ բան է 15 թվականի մեր ցեղասպանության համար, որ գցում է թուրքերի քրդերի վրա, հեղինակը ինքն էր, քանի դեռ չեն փոխատուցել որից է կերպ, դրանովից գիտակցելու, որ հրեշավոր բան ա կատարել հայերիս հանդեպ, հրեա տեսակը, Հուդայի ցեղի տեսակը հատկապես հոգևոր շրջանակրում, ըստից պետք է արգելվի, որովհետև այդ տեսակը ունի սրբապիղծ սկզբունքներ, ինքը կարող է շատ հեշտ դառնալ մահմեդական, բուդդայական, քրիստոնյա, անաստված, միայն թե իրենց այդ Հուդայի խնդիրը իրականացնել, Հուդայիզմի, այսինքն այդ 30 արծաթի մատնության խնդիրը։ Իսկ մեր հոգևոր շրջանակներն բավականին քանակ է կազմում հրեաների գոյությունը, Համլետ ջան, հիմա այս պահին։ Ես կարծում եմ, մտավորականությունը, հոգևոր առողջ դասը պետք է անպայման ինչ-որ վերաբերմունք ձևավորի այդ մարդկանց նկատմամբ։ Այդ տեսեք, պարոն Բեկտաշյան, դուք ասեցիք, որ Վեհապարի, Վազգեն Վեհապարի մահից հետո Էշմիածնից անհետացան մեծաթիվ գանձեր, և մինչ օրս ոչ ոք դրա համար պատասխան չի տվել, ու չեն էլ ուզում հետաքրքրել, ինչն է պատճառը։ Չէ՞ որ դա իսկապես ոչ միայն կողոպուտ է, դա մեր հոգևոր, ինչպես ասում են, արժեքներին մեծարված է ասվել։
Da, նշանակում է դերևս հայ ազգի համար մտահոգ իշխանավոր կառավարիչ չենք ունեցել, այլապես առաջի գործողությունը, առաջի խնդիրը հայ կերպարի, հայ առաջնորդի պետք է հոգևոր դաշտը մաքրեր, հետոնոր աշխարհիկ մնացած խնդիրները. Սա ևս մի ապացույց, որ մենք ոչ թե ընտրում ենք, այլ արտաքին ուժերը նշանակում են անձերի, որոնցով իրականացնում են իրենց մեր տունը քանդելու այդ գործողությունները, ծրագրերը, համլետը։ Դե ես ձեզ պիտի ասեմ, որ աշխարհի հզորները շարունակում են օգտվել մեր հոգևոր արժեքներից, այդ խորհրդանշերից, մասնավորապես գիտեք, չէ, այն հայտնի նկարը, Միացյալ Նահանգների նախագահ Հարի Տրումենը լուսանկարում գլխարկով, որի վրա գրված է Արարատ, սա հենց պատահական չի։ Անչափ կարևոր մի հիշեցում արեցիր, Շակ Զմեյ ռուսերենով հաստափոր գիրք է տպագրված, և այնտեղ ես էլ եմ հանդիպել Հարի Տրումենի նկարը, Հարի Տրումենը Ճապոնիայի վրա զենք կցող նախագահն էր, կարծեմ 33 տարեկանում, և գլխարկի վրա իրոք գրված է Արարատ, բանի մեր այս նախավերջի Սևամորձ նախագահը, անունը մոռացա, համլետ Ամերիկայի Միացյալ Նահանգների Աբաման, այ Աբամայի աշխատասենյակի այն հետևի թիկունքի մասում մեծ չափերով դրված էր Արարատ լեռը, այսինքն քո ասած, որ աշխարհը Աստծո իշխանության ներքո է և սրբարանային արժեքներ կան, բոլորը կամենում են Տեր ու Տիրական լինեն, երբ որ այդ ամբողջը տրված է մեր ազգին, հայ ազգին, լինելու Տեր իր արժեքներին և ծառայաբար առաջնորդել աշխարհին, մարդկությանը, սա է մեր միսիան, դերակատարում ըստիս, և քո ասացին հաջորդ, ուրեմն հաստատող փաստը, ընկեր բանի, ուրեմն կաբալիստական կենտրոններ ունեն աշխարհով մեկ հրեաները, հրեա չասենք, ասենք հուդայի ցեղը, և մատնիչի մասը էլի նկատի ունեմ, իրենք ուրեմն բաժանում են այսպիսի թղթեր, որի վրա գրված է արաբատար ինչ-որ ծուրումուր պատկերներ, երբ որ հայելային դիտարկում ես, տեսնում ես, որ ամբողջը հայոց հրաշկայբենի տարատեսքերն են, որ առայեցի հայացքի չես էլ նկատում, այսինքա առելի մշակույթ են ձևավորել, որով որպիսի իրենցը դառնա այուվենը, ջանքեր են գործադրում, էլի անգամ այդ թալիսմանի տեսքով վաճառում բաժանում են մարդկանց, իրականում մեր օգտագործելով մեր տարատեսքերը, մեր սրբատար տարատեսքերը, այսինքն բոլոր մակարդակներում կատարվում է սրբազան մասունքների ոչնչացման ծրագիր, պատկերացրու գեղարդը, որը սրբազան մասունքներից է, Հիտլերը երկար ժամանակ այդ գեղարդն էր փնտրում, համլետ ջան, աշխարհը տիրելուց առաջ նաև ընթացքում փորձում էր գտնի այդ գեղարդը, որը իրեն պետք է դարձներ աշխարհակալ, բոլոր զորությունները պետք է անցնեին իրեն, ինչևէ, սա է վիճակը, հիմա թե օտարը թշնամին ինչ է անում, սա հարցի իրենք իրենց գործն են անում, համլետ ջան, մեր խնդիրն է, քո ասած
հայ սրբարանային սրբազան մասունքները հաստատ հաստատուն պահել ու տեր կանգնել, որի արդյունքում և երկիրը, և մարդը, և բոլոր զորությունները սկսեն ուղեկցել մեզ։ Նորից անդրադառնամ Օշականի պատմությանը, և ոչ ոք իրավունք չունի, որից է հոգևորական, կաթողիկոս, չգիտեմ ով, աշխարհի իշխանավոր, ինձ համար մասուկ հանդիսացող այդ կիսանդրին, որի վրա Աստծո տված այբուբենն է, տարատեսկի առումով նախ եւ առաջ, որովհետեւ մայրաթորում խոսել, սրուցել, հանդիպել եմ, ոչ ոք չգիտի առաջի տարատեսկի ինչ տեսք է եղել, Համլետ ջան։ Մեսրոպատար տարատեսքերի մասին բավականին բազում մոտեցումներ կա, բայց որ այսպիսին է եղել Մեսրոպա գիրը, դա միայն կիսանդրու վրա եմ տեսել, որը ինձ ուղորդեց այդ թաքնագրած գրված գիտությունները պարզաբանելու, բացահայտելու, ճանաչելու։ Հիմա խնդրանքս, պահանջս մայրաթորից, որ բոլոր գործերը թողեն պարզապես վերադարձնեն իր տեղը Օշականում, Օշականի եկեղեցում նվիրված հայ ամուսինների կողմից կիսանդրին, մեսրոպատար կիսանդրին, որը նաև գիտական աշխատողների համար, հետազոտողների համար, ինչու ամբողջ կրթահամակարգի համար էտալոնային օրինակ է, որ այսպիսին է եղել Մեսրոպա գիր տարերը։ Սա և խնդրանք, և հորդոր, և պահանջ հոգևոր և աշխարհիկ իշխանավորներին։ Այո, պարոն Բեկտաշյան, համամիտ եմ ձեզ հետ, գիտեք շատ ցավալի է, այ եթե ցե Գեղարդի Սուրբ Ծայրակալը վեհապարը նվիրում է Կրեմլին, ինչու, ինչի համար, որ մեղքի համար, ի վերջո դա մեր սրբությունն է, չեք կարծում, որ դա նույնպես պետք է վերադարձվի։ Համլետ ջան, դրանով դա կատակ չի ու մեր ամբողջ զորությունները կորցնում ենք դրանով մենք, այդ կատակ չի։ Բաներ ա կատարվում, որ մարդու տրամաբանությամբ չեն տրվում, բայց չի կարելի հաշվի չառնել այդ ամբողջը։ Եվ այդ հավատ, դրանք բոլորը հավատի մասունքներ են։ Հավատալ, որ Աստված մեզ ընտրել է, հավատալ, որ մենք կարևոր գործոն ենք հողագնդի վրա հայերս, որ մեզնով ծրագրել է բարենորոգել մարդկանց, դարձի բերել, կարգի բերել, և բնականաբար ամենահզոր հարցակումները պետք է լիներ չարի և չարի զորքի կողմից մեր նկատմամբ, այն ինչ որ կատարվում է, այն ինչ որ տեսնում ենք։ Ցավոք սրտի այս անփութության, չկարևորելու, չարժևորելու, ապերախտության արդյունքում մենք փոխհատուցում ենք մեր պատանիների, տղաների, երեխանց արյունով, մատաղ են լինում երեխեք ուղակի, մեր գործած մեղքերի արդյունքում։ Դրանք կատակ բաներ չեն, ըստ իս, Համլետ ջան։ Այո, պաստորեն մեր հոգևոր աշխարհի գանձերի հարստության ոչնչացման մենք ոչ միայն այն ամենը, ինչպես ասում են, փոշի ասում ենք, այլև թուլացնում ենք մեր երկիրը, մեր հզորությունը, և արդյունքում այն իրավիճակն է, որում այսօր հայտնվել ենք։ Այո, Համլետ ջան, մենք էլի թվերի լեզվով անդրադարձել ենք, որ մեր Աստված մեր ճակատին դրել է կնիկ, որպես իրենը, Յան, Խուշչյան, Պողոսյան, Պետրոսյան, այդ Աստծո կնիկն է դրված մեր ճակատին, և Յանը կարգաթվերի գումարը այբենի մեջ կազմ է 44, պատահական չէր 44 օր պատերազմը, դա սրբազան հոգևորը վերացնելու պատերազմ էր, ճանս, ես կատակ չեն ես ամբողջ, գործող մեխանիսմեր են, որ հստակ աշխատում են,
Եվ իսկ արևելյան դահուսականության մեջ էլի զրուցել ենք, որ յանը դա հոգևորն է, ինը նյութեղենն է։ Այսինքն մասսայական հարցակում է հոգևորի նկատմամբ եւ այդ հոգևորի կրիչը կրողը հողագնդի վրա հայն է։ Մենք ենք, մենք իրանք չունենք մանրանալու, դետալներում մեզ կորցնելու, ցխերում քարշկալու, մեզ երբ որ Աստված վստահել եւ այդպիսի զինվորագրել է մեզ իր գործերում, որ իր ծրագրերը իրականացնենք։ Արա մեծագույն պատվիրան ունենք կարգի բերել աշխարհը, մարդկությանը, այլապես օր առաջ մեր աչքի առաջ արդեն քննարկում են, արդեն գործողության նախապատրաստել են միջուկային զենքեր, ռումբեր եւ այլ եւ գործադրելու են դրանք, որովհետեւ չարը ունի հետեւյալ տրամաբանությունը, որի մասին պարոն Պուտինը ինքը ասաց. Ինչի համար է աշխարհը, եթե Ռուսաստան չլինի։ Չարը մտածում է այդպես. Ինչի համար այս աշխարհը ու մարդկությունը, եթե ես պիտի ոչնչանամ։ Լավն է, բոլորիդ ոչնչացնեմ ինձ հետ։ Եվ այս ընթացքով աշխարհը եկել է արդեն սահմանակցին, որից ենկում արդեն ինքնաոչնչացման ծրագիրն է իրականանալու։ Հիմա որպեսզի սա ամբողջ չկատարվի, այդ ամբողջ դարձի բերելու, կանգնեցնելու, կասեցնելու այդ խնդիրը դրված է մեր ազգի առաջ։ Մենք մի առիթով անդրադարձել ենք, որ այս գլոբալ տաքացման մեխանիզմերը այն չի, ինչ որ աշխարհի գիտնականները զբաղվում են։ Մեր էներգետիկ, մեր տեխնոգեն, տեխնացին էներգետիկ համակարգերն են տաքացնում ընդերքը։ Մենք ենք տաքացնում մեր գործունեությամբ, չհաշվարկված, չկառավարելի, չպլանավորված գործողություններով։ Հիմա այս ամբողջի տեղը մենք կարող ենք ցույց տալ, մենք կարող ենք կանգնեցնել նաև տաքացումը հողագնդի։ Մենք կարող ենք կասեցնել աշխարհացուց այդ Yellowstone, այդ երկրաշարժը, որ պայթեց, հողագունդը փշուր-փշուր է լինելու։ Դրա համար Ամերիկայից անընդհատ սկսել են փախչել մեծամասնորեն գիտակները, որոնք տեղակ են այս ամեն ինչից։ Բայց մեզ հայերից տրված է, մենք ի վիճակի ենք խնդիրը ճիշտ արձանագրելու և առաջարնելու, կասեցնելու ինքնաոչնչացումը, Համլետը։ Եվ այդ սրբազան մասունքները, դրանք դետալ մեզ թուլացնելու և մեր դերակատարումից հեռու մնալու գործընթացներ են, չկարևորելու, թե ինչ մեծ բեռու պատասխանատվություն է դրված ի վերուստ մեր վրա։ Այսպես եմ դատում, Համլետ ջան, կարծում եմ համակարծիք ես։ Այո, եւ շատ ցավալի բաներ են կատարում, եթե այս ամենին էլ ավելացնենք այն փաստը, որ արդեն նոր ուսումնական տարվանից հայ եկեղեցու պատմությունը հանվել է դասագրքերից, այսինքն չի դասավանդելու, սա լուրջ մտորումների տեղիք է տալիս։ Այս հարցակում է բոլոր, իսկ ամենա ըստիս դպրոցները դրանք հենց եկեղեցիներ են, Համլետ։ Այսինքն կա սրբարանային տեղ, որի անուն եկեղեցի է, եւ քանի որ դպրությունը միշտ եղել է եկեղեցում, որովհետեւ ինքը հոգևոր երևույթ է, կրթությունը, եւ ինձ համար որից է դպրոցը, դա հոգևոր կայանատեղի է, հոգևոր վայր է, որտեղ մատաղ երեխեքը, անարատ հոգիները ծլարձակում, մեծանում, ձևավորվում են, եւ այդ դպրոցի հետ ճիշտ չվարվելու դեպքում մեծերից մեծ պատիժ է սպասում ավակներից։ Այդ կատակ չի, քո ասած փաստը, Համլիջա, դա բազում փաստերից մեկն է, որ ինքնուրացման
Աստծո կողմից մեր առաջտրած խնդրից փախչելու կամա կամա կարևոր չի։ Այս ամբողջը անպատիժ չի մնում։ Մենք զրուցել ենք, որ թուրքը հզորանում է այն դեպքում, երբ որ հայը հեռանում է իր անելիքից։ Երբ որ մենք դատարում ենք անելին, ինչի համար ի վերուս նախասահմանված ենք։ Բավական է վերադառնանք մեր արժեքներին, մեր ինքնությանը, թուրքը դատարում է գործոն լինել։ Համլիջ։ Ես համոզված եմ, որ Աստված ձեռք է մեկնելու և մեզ օշտելու է բոլոր կարողություններով, որպեսի ոչնչացնենք, կասեցնենք, որ ես է թշնամում, կապչունի հողագնդի վրա, որ կետումը գտնվում։ Այդ կարողությունները տրվելու է մեզ։ Ստեղ մնում է, որ կարողանանք այդ մեր դերի մեջ վերադառնանք, որ իրավունք ունենան նման միջոցները գործադրելու։ Հիմա եթե մեր ազգին տան ատոմային ռումբեր, աշխարհի կապիտալը բերեն լցնեն Հայաստան, այդ մեր համար ինքնասպանություն է։ Մեր միակ փրկությունը մեր բնական աստվածադիր կարգի մեջ վերադառնալն է, վերականգնել է մեր ինքնության։ Այդ ինքնությունը պահելու համար, տեսակը պահելու համար, արդեն իսկ բոլոր միջոցները ընդունել են, բոլոր, ըստ իս, որովհետև այդ արդեն Աստծո դրած հաստատության մասին է խոսքը։ Եղավ, պարոն Բեկտաշյան, շնորհակալ եմ այսօրվա համար, մենք թեման շարունակելու ենք հաջորդ հինգշաբթի, բայց այսօր ուզում եմ մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել, որ եկաք, շատ կարևոր հարցերի շուրջ խոսեցինք եւ այդ հարցերը մնացին մի մասը անավարտ, բայց այդ մասին արդեն մենք հաջորդ հանդիպման ժամանակ կզրուցենք։ Այսօրվա համար շնորհակալ եմ։ Խնդրեմ, խոնարհումս, Համլե ջան, Աստված պահապան։ Շիրելի բարեկամներ, Մոսկվայից հերթական անգամ ուղիղ կապ էինք հաստատել մեր ռազմաքաղաքական վերլուծաբան Սամվել Բեկտաշյանի հետ։ Սպասեք նրան հաջորդ հինգշաբթի։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։